Nach Ասեռնությունը մեր փոխտնօրենի կողմից էր Կարինե Կիրակոսյանի տեսանք որ շատ դպրոցներում տարածքներում կա այս հնարավորությունը գործելու մեր տնօրենն էլ դիմեց համապատասխան անձանց, ովքեր զբաղվում են կազմակերպչական աշխատանքներով, մի երիտասարդ կա Դավիթ Աղաջանյան, եթե չեմ սխալվում, ինքը մեզ օգնության ձեռք մեկնեց, տրամադրեց ցանցերը և այս կտորները, որոնցով գործվում են, ինչպես տեսնեք, մեզ շատ հարմար է ուղղակի թատրոնը, որտեվ մեծ դահլիճ ունենք և միաժամանակ կարողանում են գործել 3-4 ցանցեր, որոնք իհարկե արագացնում են շատ աշխատանքը։ Երկու օրվա ընթացքում արդեն սկզբից մի քիչ դժվար էր, որովհետև հմուտ չէինք, չգիտեինք ինչպես ոնց, բայց գտնվեցին մարդիկ, ովքեր մեզ ուղղություն տվեցին և սովորեցրեցին թե գործելը, թե կտրատելը, հիմա արդեն կարողանում ենք և շատ ավելի արագ կարողանում ենք գործել և կտրատել, այսօր ուղարկում ենք 3 հատ և սպասում ենք նոր ցանցերի, որ նորից շարունակենք։ Մենք մեծ բողակ ենք, բավականին շատ աշխատողներ ունենք, համարյա 500 հոգի, այնպես է լինում, որ շատ-շատ են ու ստիպված ենք լինում հերթափոխով աշխատել, մինչև ուշ-գիշեր ունենք աշխատողներ, առավոտյան ժամը 11-ից, մինչև ուշ գիշեր 1-2-ը, 3 հերթափոխով աշխատում ենք։ Այո, իհարկե։ Միայն հաղթանակ, միայն հաղթանակած, ողջ առողջ կան հասնեն, օր առաջ վերջանա այս պատերազմը։ Գործում եմ։ Ո՞ւմ է տեսեք էլ մամայի։ Մամայի։ Ո՞ւմ համար ես գործում։ Հա, իմ ապերիկների համար։ Ուրեմն ցանցեր ենք գործում, հա, ուղարկելու առաջնագիծ զինվորների համար։ Անփորձանք լինեն, տոկուն լինեն, ինչ ասեմ, բոլորը հասնեն իրանց ծնողներին և հաղթանակով իհարկե մենք ես տվեց, ինչով կարողանում ենք, թե ֆինանսապես, թե սենց ինչ-որ աշխատանքով աջակցում ենք։ Իսկ նորեք սովորել ես սարդով։ Դե սա ես չեմ կարծում, որ ինչ-որ գիտություն է եղել կամ ինչ-որ մեկը իմացել է, ես տենց եմ կարծում, ստեղ տեղում ուղղակի հասկանում ենք, որ պետք է արանքներ չլինեն, կապերը պինդ լինեն, որ չարձակվեն, տենց, թե չէ, տենց, որ ասեմ, ինչ-որ թեորիա կա, կարծում եմ չէ։